Մենք ենք թույլ տվել Ալիևին խոսելու Միացյալ Նահանգների հետ, որովհետև մենք լռեցրել ենք մեր լոբին։ Մենք ենք թույլ տվել Եվրոպայի հետ այսպիսի լավ հարաբերություններ ունենալ, որովհետև մենք լռում ենք, մենք չկանք։ Ինչու մենք չկանք։ Որովհետև մեր ղեկավարությունը ոչ թե պետական ու ազգային հարցերն է լուծում, այլ սեփական իշխանության շարունակման հարցը։ Միմիայն դա է պատճառը, որ Ալիևը հիմա եւ Եվրոպայի, եւ Ռուսաստանի, բառացիորեն երկու օր առաջ Օվերչուկի հետ քննարկում էր, թե ինչ Ռուսաստանը դեռ պետք է վճարի որպես փոխհատուցում այն խփված ինքնաթիռի համար։ Այսինքն ինքը բոլորի հետ կարողանում է պահանջատեր լինել, այո։ Միացյալ Նահանգներին նա հիմա լավություն է անում։ Տեսեք, ես իմ բանակը, փաստորեն, տեսեք, Միացյալ Նահանգները, Իսրայելը եւ Ադրբեջանը բանակ են հանել բանի դեմ, Իրանի դեմ։ Ոչ Սաուդյան Արաբիան, ոչ Կատարը բանակ չեն հանել։ Իրանք ասում են, այո, մենք իրավունք ունենք պաշտպանվելու, բայց ոչ ոք բանակ չի հանում։ Իսկ Ալիևը հանել է, որովհետև նա հասկացել է, որ սա է իր աստղային պահը։